մի քանի հարց ձեր դիրքորոշումը ինչ որ առումով փոխվեց, ինչ որ մտավախությունները ձեր փարատեցին, թե չէ։ Ոչ մի բան էլ չի փոխվել։ Այս քննարկումները միշտ լինում է, բայց ասեմ արդյունք չկա, որովհետև որ մեծ աշխով գործ էլ չկա արած։ Նույն բանը բերում ամեն անգամ հրամցնում, այդպես որ արդյունք չկա։ Որն է ձեր գլխավոր մտավախությունը այս նախագծի հետ կապ։ Որ մտավախություն շատ կա։ Այստեղ էս պիտի սա քննարկման հարցերը, որ պիտի լինի թե տնտեսվարողի տեսանկյունից, թե բնապահպանության, թե ենթակառուցվածքների, համել ասենք, համատարած հիմա դնում քանդում են մարդիկ չեն ուզում, չգիտեն իրանց վերջին ինչ անելու, ասենք տնտեսվարողների մասին ասեմ, չգիտեն վերջին ինչ անելու իրանց վերջը, էլի ասենք ջեմուղին սարքեցին, իրանք այդտեղ հող կունենան, թե չեն ունենա, որտեղ ոչ մի գառանցիա չունի այդտեղ։ Այսինքն հնարավոր է տարածքի տերերից, այսպես ասած, վերցնեն եւ հետո այդ տարածքները բաժին հասնեն ուրիշի։ Դա նորություն չի, էլի, դե մենք ասենք տեսնում ենք, էլի ապրում ենք այս երկրում, ամեն ինչ էլ տեսնում ենք, էլի, ոչ մի բանի վերաբերյալ ավատ չկա, էլի, չգիտեմ, տեսնենք, Աստված առաջ, էլի, չգիտեմ։ Տեսեք, ձեզ ասացին դուք ինչ եք ուզում, որ քրչոտ ինչ որ բան միշտ ծովափ ուզում։ Իհարկե մենք էլ չենք ուզում։ Մենք էլ ուզում ենք ներկայանալի Սևան ունենանք։ Ոնց բոլոր քաղաքները, ոնց կուրորտի քաղաքը ոչ մի բան չկա։ Խնդրում ենք, ասում ենք, բերեք Սևանի սադը սարքենք։ Սևան սադ ունենք 10 քանի հեկտար, չեմ կարող հիշեմ։ Ասում ենք սադը բերեք սարքեք, մարդիկ օրգան հանգստանալու, գոնե իրիկուն բան ունենան։ Համ կգա Սևան քաղաքը կզարգանա, համ կկապի Սևանը լճի հետ, Սևան քաղաքի ժողովուրդը քաղաքը կկապի, համ ունենանք այն, որ ասենք ներկայանալի մարդը կգա հանգստանալու, իր երեխուն կվերցնի, կիմանա իրիկուն տեղ ունի գնալու, ման գալու, շատ բաներ կլինեն, այս կլինեն, բայց չկա ոչ մի ռեզուլտատ։ Մենակ ասենք ձևական բնույթ է կրում, էլի, այս չկա զարգացման ծրագիր չկա, էլի, ինքը որպես տենց անհրաժեշտություն չի, անհրաժեշտությունը ասենք կարային մաքրման կայաններ տեղադրեին, Սևանաջրի հարցը լուծեին, այս կեղտոտվել այն աստիճանի, որ ասենք կանաչում է, հիմա շատ խնդիրներ կա, էլի, լուծման, այդ փուլային պիտի սա կազմակերպեն չի նմտել։ Այդ խնդիրները չլուծած, դուք ինչ եք կարծում, որն է շահը առաջ տանել այսպիսի ծրագիր, այսինքն ինչ որ շահ կա դա անելու, բացի հանրային շահ։ Դե շահ, անկեղծ ասած, ես չգիտեմ էլ շահը, բայց գիտեմ, որ մեծ փող է, էլի, մեծ գումարի մասին է խոսքը, չգիտեմ, մենք որ մեծ շահ չունենք, ասենք, այդտեղ հիմի որ նայում ենք, չկա, շահ չկա։ Հանրությունը շահելու այնքանով, որ ասենք կարան այդ նույնը անեն ուրիշ տեղ, համ զարգացնեն, որտեղ ասենք մենք Լճաշենից Սևան հատված ունենք, որ ասենք չի օգտագործվում, կարան այդտեղ անեն, էդ էլ է Սևան, էդ էլ է ափ։ Ասենք չի կարելի, էլի, ասենք հարյուրավոր ծառեր պիտի կտրվի այնտեղ գզիում, հա, էլի անենք, բայց իրա դիրքն հենց է, չեն կարանալու անեն։ Բնապահպանական ավելի շատ վնաս են տալու, քան թե 5 հոգու դա տալու։ Կարան ասենք լավ ծրագիր ասեցին, լիֆտ սարքենք Սևանավանք բարձրանալու։ Հա, բաժոստը սարքեն, լավ բան է, դեմ չենք, հա, բայց ջեմուղին որպես տենց սխալ է, էլի, իմ կարծիքով կարող է ինքը լավ ծրագիր լինի, բայց հիմա դա ակտուալ չի։ Շնորհակալ եմ։